Սիրո խոստովանություն գրքով, մինչև հունվարի 24-ը զեղչված հատուկ գնով գրքեր գնեք ձեր սիրելիների համար, Էջանիշի վրա լրացրեք ստացողի կոնտակտային տվյալներն ու այն հունվարի 26-ին կհասնի հասցեատիրոջը։ Սա Արարատյան Հայրապետական թեմի և բուկինիստ գրախանութների ցանցի համատեղ ձեռնարկն է Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ։ Արդեն երկրորդ տարին է, որ իրականացվում է գեղեցիկ ծրագիրը։ Բուկինիստ գրախանութների ցանցի մարքեթինգի բաժնի ղեկավար Անի Ղազարյանն ասում է, որ այս տարի մարդկանց մասնակցության աճ կա։ Միջոցառումը դեռ չսկսված, բազմաթիվ զանգեր են ստացել։ Սիրո խոստովանության գաղտնի և յուրօրինակ այս ձևն անկախ տարիքից ու սեռից շատերին է հետաքրքրել։ Անցյալ տարի ավելի շատ սեր էին խոստովանում իրար ամուսինները, այս տարի նայելով ընծայագրերին, հա, հասկանում ենք, որ ավելի շատ են երիտասարդներն են, ովքեր չեն խիզախել սեր խոստովանել, սա մի նրանց համար հնարավորություն է ընձեռում։ Էջանիշները կոդավորված են, մենք ինքներս չգիտենք, թե ովքեր են գնում այդ գրքերը, և չենք ասում այդ մարդուն, թե ով է նրա համար նվեր ընտրել։ Այս տարի առաջին անգամ միջոցառմանը միացել է Հայփոստ ընկերությունը և պատրաստ է գրքերն անվճար առաքել նաև զորամասեր։ Էջանիշերի գրառումները հուշում են, որ հունվարի 26-ին շատ զինվորների է անակնկալ մատուցվելու։ Իդեպ պոեզիան է շատ վաճառվում, մեծ մասն այդպես է պատկերացնում սիրո խոստովանության իր տարբերակը։ Արարատյան Հայրապետական թեմը սիրով և պատրաստակամությամբ է միանում նմանատիպ երիտասարդական ակցիաներին։ Հոգևորականների խոսքով այսպես նաև նոր կապեր ու ծանոթություններ են ստեղծվում, արդյունքում եկեղեցական հաստատությունները համալրվում են նոր երիտասարդներով։ Եթե որևէ կերպ հնարավոր է եղել հոգևոր ներկայություն, հոգևորականի օրտնություն, խորուրդ հոգևոր, փորձել ենք հնարավորինս այդ կերպ լրացնել տոնը ամբողջական դարձնելու առումով, որովհետև ի վերջո Սուրբ Սարգսի տոնը եկեղեցական տոն է, սրբի բարեխոսության օր է մեզ համար, և շատ կարևոր է, որ բացի մարդիկ պարզ զվարճանքից և ուրախությունից արժևորեն տոնի հոգևոր խորուրդը։ Հունվարի 26-ին բուկինիստի մետրոնոմ մասնաճյուղում տեղի կունենա նվերների հանձնումը։ Համերգային ծրագրից հետո նաև գրքեր կխաղարկվեն։ Կազմակերպիչները խոստանում են, այդ օրը ոչ ոք առանց նվեր չի մնալու։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։